հետ կապված ասում եք պետք է պաշտոնանկություն իրականացվի, բայց բարբերաբար մենք տեսնում ենք, որ սպանությունները լինում տարբեր հատվածներում եւ բացիալ այսպես տարածված խոսք է, որ Սիցիլիա է դարձել Հայաստան։ Հիմա այս դեպքում ով պետք է պատասխանատվություն կրի։ Ու ինչի չի կանխվում այս դեպքերը, ինչու է բարբերաբար շարունակվում։ Նվազում չկա դեպքերի։ Տեսեք, ես երբ որ ինչ-որ մի բան, ինչ-որ մի թեմայով ներկայացնում եմ, ես գոնե այն բարեխիղճ կանխավարկածը ունեմ, բարեխիղճության, որ դուք լսում եք ես ինչ եմ ասում։ Որ հետո հարցը ձևակերպեք, որ հետո հարցը ձևակերպեք, ես գլոբալ նկատեմ, հարցը ձևակերպեք հենց այս տրամաբանության մեջ։ Հիմա նախ առաջինը, Հայաստանի Հանրապետությունը Սիցիլիա չի։ Ես նշեցի, որ 3.2% նվազում ունենք հանցավորության, եւ սա միայն ու միայն իրավապահ համակարգի ջանքի արդյունքն է, որովհետև ես առիթ ունեցել եմ նաև նշելու, որ սպանությունները եւ առհասարակ հանցավորությունը երկու կատեգորիայի կարելի է բաժանել։ Առաջինը դրանք կազմակերպված իրավիճակներն են, այսինքն կա պլանավորում, կա դերաբաշխում, process կա գեներացվող, որտեղ որ իրականում ամենաառաջնային դիրքում իրավապահ համակարգն է։ Այսինքն դու ինչպիսի օպերատիվ աշխատանք ես իրականացնում, որ բացահայտես այդ դեպքը եւ կանխարգելես այդ իրավիճակները։ Հիմա առաջինը ես նորից շեշտեցի, որ մեր հանրապետությունում ամեն օր սպանություն չկա։ 50 սպանության դեպք ունենք եւ եթե ժամանակագրական առումով նաեւ համեմատենք 2018-ից հետո եւ առաջ իրավիճակները, միջինում նախորդի ժամանակահատվածում ունեցել ենք 52 սպանություն, 18-ից հետո միջինում ունեցել ենք 50 սպանության դեպք։ Բայց նորից ես գնում եմ դեպի կոնկրետ դեպքը, որովհետեւ թվերը ինձ հետաքրքիր են այնքանով, որ հանրության հետ պարզ լինենք եւ ֆիքսենք, որ մենք ամեն օր սպանություն Հայաստանի Հանրապետությունում չունենք։ Հիմա առաջին դեպքերի մասով այո, կամ մի քանի ամիսը մենք, այսինքն բարբերաբար մենք ահասարցու ինչ-որ դեպքերի ենք ականատեսում սպանությունների։ Հիմա դուք ենթադրում եք, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես հանցագործություն չպիտի լինի։ Ինչ որ մի երկիր կա, ով որ սպանությունից ապահովագրված է։ Եթե մենք օբյեկտիվ լինենք եւ ես հուսով եմ, որ դուք հենց այդ աչքով եք նայում այս ամբողջ process-ին, բոլորիդ նկատի ունեմ։ Մի այլ երկրի դեպքում խնդրեմը օրինակ ահաբեկչական ակտերն են։ Տեսնում եք դպրոցներում ահաբեկչություն կա, խանութներում ահաբեկչություն կա, մոլերում ահաբեկչություն կա, զանգվածային նաեւ սպանության իրավիճակներ կա։ Հայաստանի Հանրապետությունը լավ առումով եմ ասում, նմանատիպ իրավիճակների ձեռց է, որևէ մեկը չի կարող հակառակը պնդել։ Եվ եթե լրատվական դաշտում տարբեր անձինք կարող են նույն իրավիճակը անընդհատ քննարկման առարկա դարձնել, ընդ որում վերհիշեցնել նաև օրինակ 2017 թվականին տեղի ունեցած սպանության դեպք, 2018 թվականին տեղի ունեցած սպանության դեպք, նույն սպանությունը մի քանի օր շարունակ լուսաբանվի, մի օր հոգեհանգիստ լուսաբանենք, մի օր այլ իրավիճակներ լուսաբանենք, մի օր այլ իրավիճակներ, տպավորություն կարող է ձևավորվել, որ ամեն օր այդպես է իրավիճակը։ Ես շարունակեմ Ամեն օր այդպես է իրավիճակը, բայց նորից եմ շեշտում, ունենք 50 սպանության դեպք, որը նույնիսկ համաշխարհային միջինից երկու անգամ նվազ է, բայց գալով դեպի բովանդակությունը շարունակեմ, որ կիսատ չմնա։ Եթե խոսում ենք օպերատիվ աշխատանքի մասով, անցած տարի 12 սպանության նախապատրաստություն ենք բացահայտել։ Սա օպերատիվ աշխատանքի մասին է խոսում, որովհետև եթե օպերատիվ աշխատանք չլիներ, կազմակերպած սպանությունները պլյուս կլինեին 12 դեպքով։ Սա արդյունք է, իհարկե արդյունք է։ Բավարար է այս արդյունքը, իհարկե բավարար չի։ Ես երբեք չեմ ասել, որ մենք փայլում ենք մեր օպերատիվ աշխատանքով, որովհետև գիտելիքի հետ կապված հարցեր կան, ժամանակակից տեխնոլոգիայի հետ կապված հարցեր կան, կրթության հետ կապված հարցեր կան, նաև իրավական որոշակի հարցեր կան, պիտի սրանք լուծենք։ Եվ երկրորդ կոմպոնենտը, որն ավելի մեծ չափաբաժին ունի մեր ընդհանուր հանցավորության մեջ, դա մտածողությանը վերաբերող դեպքերն են, որովհետև վերջին ժամանակահատվածում մենք ինչ ունենք, նույն աջափնյակի իրավիճակը, մի հայոյանքին, երբ որ մենք մտածում ենք որպես հանրություն, կարելի է արձագանքել ավելի սուր հայոյանքով եւ դրանով խնդիրը լուծվի, կամ տրանսպորտային միջոց իրար վրա վարելու հետևանքով կարելի է իրար ծեծել եւ դրանով խնդիրը լուծվի, պրակտիկան ցույց է տալիս, որ դա լուծման մեթոդ չի, Բայց մենք ինչ ենք տեսնում, որ տարիներ շարունակ այս բռնությանը ավելի կոշտ բռնությամբ արձագանքելու եւ խնդիրը լուծելու պրակտիկան մեզ մոտ շատ ամրապնդվել է եւ սրանով նաեւ ուժեղացվել է քրեական ենթամշակույթը տարածքում, որովհետեւ այդ ընկալումն էլ կա, որ մեր բակում, մեր ընտանիքում, մեր շրջապատում հարցերը ոչ թե պիտի լուծի պետությունը օրենքով, այլ պիտի լուծի տարածքում գտնվող օրինակ ինչ որ մի հեղինակություն եւ սա է նաեւ ավելի ուժեղացնում քրեական ենթամշակույթին Հայաստանի Հանրապետությունում, սա է պատճառը,
պատճառը, որ մենք գնում ենք դեպի նաև իրադարձության խորքը։ Եթե մենք մտածողությունը չթիրախավորենք, ես վստահեցնում եմ, որ այս դեպքերը կարող են նույնիսկ ավելի սուր դրսևորումներով ի հայտ գալ եւ ավելի բացասական պատկեր կունենանք։ Սրա հիմքով եմ նաև ես ասում, որ 3.2% նվազումը իրավապահ համակարգի ջանքի արդյունքն է, որովհետև մենք դեռևս չենք նկատում մտածողության որևէ փոփոխություն, որովհետև տեղի ունենում խուլիգանական դեպքեր, տեղի ունենում առողջությանը ծանր վնասի պատճառման դեպքեր եւ այսպես շարունակ։ Այսինքն մենք պիտի նախ ընկալենք, որ մի դեպքում գործ ունենք կազմակերպված հանցավորության հետ, բայց դա փոքր տոկոսն է կազմում։ Մյուս դեպքում մենք ունենք բռնության պորտկման հետևանքով առաջ եկող սպանության կամ առողջությանը ծանր վնասի պատճառման դեպքեր եւ երկու ուղղությունով էլ պիտի ճիշտ արձագանք տանենք, որպեսզի պատկերն ավելի լավը լինի եւ ես նաեւ նշեմ, որ ընդհանուր առմամբ երբ որ նույնիսկ մենք խոսում ենք 50 սպանության դեպքի մասին, ընդհանուր մեր պատկերում հանցավորության սպանությունները 0.1%-ն են կազմում։ Այսինքն ամբողջ հանցավորության մեջ սպանությունները 0.1%-ն։ Այս թեւին է պատասխանելու։ Ինչու՞։ Որովհետև շատ պատասխանեց ձեր հարցին կա, որ դուք շրջում եք տասնյակ ծառայողական ավտոմեքենաներով, բարձաբանեք իրականում քանի մեքենա է ձեզ սպասել։ Գիտեք, նորից նույն տրամաբանության մեջ է, եթե տեղեկություններ կան, նշանակում պիտի ապացույց լինի, բայց ես առիթ ունեցել եմ եւ նաեւ զարմանում եմ, որ մինչեւ այս պահը օրենքով կազմակերպվող process-ի մասին կարող է որևէ հարց առաջանալ, որովհետեւ ես որպես ներքին գործերի նախարար ունեմ պետական պահպանություն ինձ տրամադրված, պետական պահպանության կազմակերպումը ենթադրում է ստանդարտով պահպանության ապահովման process։ Եվ ես իրավունք էլ չունեմ միջամտելու պետական պահպանության ծառայության գործունեությանը, որովհետև պահպանության մեթոդները, եղանակները իրենք են ընտրում եւ ինչու եմ ես ասում զարմանում եմ, որովհետև որևէ բան չի փոխվել այդ պահպանության մեթոդաբանության մեջ։ Նույն կերպ էր պահպանությունը, երբ որ նախորդ նախարարի մասին էինք խոսում, նույն կերպ է պահպանությունը, երբ որ իմ մասին ենք խոսում, եւ նույն կերպ կլինի պահպանությունը նաեւ առաջիկա տարիների կտրվածքով։ Ուզում ասեմ, երբ որ մենք գործ ունենք օրենքով նախատեսված պահպանության հետ, առնվազն տարօրինակ է, որ մենք էլի անընդհատ ամեն տարի այս նույն թեման քննարկում ենք, նույն թեման շահարկում ենք եւ ձեր մատնանշած թիվը իրականության հետ որևէ աղերս չունի։